Manipulațiile marcanți au xapen. Baba când a aprilie xap cânti major, jene nălăvir că vor ei la merhet. Dar meți încă xapeuțean artunca. Pentru că ughir arrestării da cântiana ughir coșalirea de voci ce taxnel. Pentru că genal banac ce nici pe ce ei la tarnele șarunat. Mi ban. E tot gal tana. Zanazan de rătva mă jos nerici. Zanazan ambiun nerici. Hai tarnele bolorovi nuriș ban. E uriș caros ce sunt arăștane. Iezez noriți, mi var că spase, panul Criacut, n-are grăm. Inșor ies banac, sumem în tanapes, azgan jove, harțu, pată, stanja, un acșat. Ui, asumem, vor avea gahti bani, ca amen, ce rapara ca ina. E noriți să-mi cred cum ima. E harțe, ca pe pată, stane, ce glăsum în ce verci. Ce glăsum în ce verci. E te harțo, vetea că v-aș ce pată, stane, nu te vei harțe. Mit cu cel întâi te ciocșnuri calciuri. Իհարկե ունենք համազգային կարմիր գծեր, որոնք որևէ կերպ պետք չի անցնել։ Մյուս կողմից մենք առաջին եւ վերջին ժողովուրդը չենք ցավոք սրտի մոլորակի վրա, որ հարևան պետության հետ ունեցել է շատ երկար հակամարտություն։ Ես ձեզ նորից եմ ասում, այն կրկնում եմ այն ինչ որ գրված է կառավարության ծրագրում եւ ինչ որ ինչի՞ությամբ մենք քայլեր ենք ձեռնարկում։ Պետք է մենք տրամադրված ենք տարածաշրջանում կայուն երկարատև խաղաղություն կառուցելու։ Մեր նույն ժամանակ պարտավորություն ենք պիտի զգանք նույն այդ զոհվածների հիշատակի համար, որովհետև նրանք զոհվել են կյանքի համար, զոհվել են որպեսզի մյուսներ ապրեն։ Եվ ահա, եւ մեր հայրենիքի համար, իհարկե։ Եվ ահա, որքան եւ հիշենք եւ հարգենք նրանց հիշատակը, այնուամենայնիվ պարտավորություն ունենք նաեւ հոգտանել կենդանիների մասին, ողջերի մասին։ Եվ ժողովուրդ ջան, ես եկել եմ Եռաբլուր հարգանքի տուրք մատուցելու, դուք տեսաք, որ ձեր հարցին պատասխանելու արդյունքում ես կտրվել եմ մեր պատվիրակությունից թիմից եւ եթե թույլ կտա կես գնամ եւ իմ խոնարհում արի։ Բավական է։ Հարցապետն ասում է հայ դատի։